Երկրորդ ոչ պաշտոնական տեղեկությունն է հրապարակվել Երակոգմ նոր փաստաթղթեր ստորագրելու վերաբերյալ։ ՌԻԱ Նովոստի պետական գործակալության Telegram ալիքը հայտնում է, որ նոյեմբերի սկզբին Մոսկվայում սպասվում է Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը, որի ավարտին կստորագրվեն Երակոգմ փաստաթղթեր։ Այս լուրն առաջինը շրջանառել էր ալիք մեդիան, հղումանելով դիվանագիտական վստահելի աղբյուրներին։ Առաջին փաստաթուղթը վերաբերում է սահմանազատմանը եւ սահմանագծմանը, ըստ որի Երևանն ու Բաքուն ճանաչելու են միմյանց սահմաններն ու տարածքային ամբողջականությունը, հիմք ընդունելով 1920-ական թվականների խորհրդային միության գլխավոր շտաբի քարտեզները։ Երկրորդ փաստաթուղթը վերաբերում է հաղորդակցությունների ապաշրջափակմանը, մասնավորապես ճանապարհ միջանցքների, այդ թվում Ադրբեջանի և Նախիջևանի միջև հաղորդակցության հաստատմանը։ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքը պատրաստվում է նոյեմբերի 9-ին և 10-ին հանրահավաքներ կազմակերպել։ Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքէջը հայտնում է, որ Հոյդա Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը քաղաքապետարանին տեղեկացրել է Ազատության հրապարակում հավաքներ անցկացնելու մտադրության մասին։ Քաղաքապետարան իրազեկումն ընդունել է ի գիտություն։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է թիմ մանդատների թիվը ըստ համայնքների։ Դիլիջանում 13 մանդատ է ստացել իշխող քաղաքացիական պայմանագիրը, 5-ը ապրելու երկիր կուսակցությունը, 2-ը քաղաքական որոշում կուսակցությունը և 1 մանդատ հանրապետականը։ Գյումրի ավականին 5-ը ձևավորվի 5 քաղաքական ուժի կողմից։ Պալասանյան Դաշինքը ստացել է 14 մանդատ, քաղաքացիական պայմանագիրը 11, Զարթունքը 4, հանրապետականները և ապրելու երկիր կուսակցությունները 2 ական մանդատ։ Կորիսում Արուշ Արուշանյան Դաշինքը ստացել է 13 մանդատ, ԿՊ-ն 7, Հայազգային կոնգրեսը 1։ Մեղրիում 4 քաղաքական ուժ է ներկայացված ավականու կազմում, 6 մանդատ ունի հանրապետություն կուսակցությունը, 5-ը քաղաքացիական պայմանագիրը, 2 ական ազատականն ու ապրելու երկիրը։ Տաթևում իշխող ուժն ունի 7 մանդատ, Շանթ Դաշինքը 6, ապրելու երկիրը 2։ Տեխամայքում քաղաքացիական պայմանագիրը ստացել է 10 մանդատ, 5-ը ապրելու երկիր կուսակցությունը։ 3 համայնքում Գյումրիում, Մեղրիում և Տաթևում մրցակից ուժերից որևէ մեկը չի ստացել ավականու անդամների տեղերի 50%-ից ավելին, ուստի ըստ ընտրական օրենսգրքի համայնքի ղեկավարը պետք է ընտրվի բաց քվեարկությամբ, ընդ որում թեկնածուներ կարող են առաջադրել ավականի ձևավորած բոլոր ուժերը։ Վանաձորի նախկին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը նույն պաշտոնին կհավակնի Ասլանյան Դաշինքով։ Նա Facebook-յան ուղերձով հայտարարել է, որ Դաշինքը ստեղծվել է ավելի լայն համախմբում ապահովելու նպատակով։ Մինչ այս Մամիկոն Ասլանյանը հարցազրույցներում նշում էր, թե տարբեր կուսակցություններից հրավիրվել է գլխավորելու նրանց ընտրացուցակը։ Փաստորեն լավագույն ձևաչափը ընտրվել է Դաշինքը։ 3 երեկոյան վարչապետ Նիկոլ Փաշինյան այցելել է պետական գործիչ գրող Վանո Սիրադեղյանի ընտանիքին, ցավակցություն հայտնել նրա մահվան կապակցությամբ և իր զորակցությունը փոխանցել ընտանիքին, տեղեկացնում է վարչապետի պաշտոնական կայքը։ Սիրադեղյանի հուղարկավորությունը կազմակերպելու համար ստեղծվել է կառավարական հանձնաժողով, բայց դեռևս հայտնի չէ, արդյոք կհուղարկավորեն Կոմիտասի Պանթեոնում, ինչպես կոչ էր արել Հայազգային կոնգրեսը։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի 12.5%-ի բաժնետեր Զանգեզուր Մայնինգը դիմել է դատարան, պահանջելով անվավեր ճանաչել ռուս միլիարդատեր Ռոման Տրոցենկոյի ընկերությանը կոմբինատի բաժնետոմսերի 60%-ի օտարումը և դրա մի մասի նվիրատվությունը կառավարությանը։ Զանգեզուր Մայնինգի ներկայացուցիչը Արամ Օրբելյանն է, Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմից։ 3 երեկոյան 9-ին սեյսմիկ պաշտպանության ծառայությունը գրանցել է երկրաշարժ Բավրագյուղից 9 կիլոմետր արևելք, օջախի 10 կիլոմետր խորությամբ, հայտնում են Այնից։ Էպիկենտրոնում ցնցման ուժգնությունը կազմել է 5 բալ, երկրաշարժը զգացվել է Գյումրիում, Բավրա, Աշոտսկ և Մուսայելյան գյուղերում 4 բալ, Վանաձոր և Սպիտակ քաղաքներում 3-ից 4 բալ ուժգնությամբ։ Հայ ռազմագերիների հարկադիր անհետացման 16 նոր քրեական գործ է ներկայացվել Միեդին, Վաշինգտոնում գործող արդարադատության և մարդյուրամունքների հայկական իրավական կենտրոնից հայտնել են, որ հայցերը վերաբերում են ադրբեջանական գերության մեջ անհետացած 20 անձանց։ Կենտրոնը, համագործակցելով միջազգային և համապետական իրավունքի կենտրոնի հետ, հիմնավոր ապացույցներ է ներկայացրել առայն, որ այդ 20 զին ծառայողը գերեվարվել են պատերազմի ժամանակ, բայց Ադրբեջանը նրանց ներկայիս կարգավիճակի մասին ոչինչ չի ասում։ Այս կենտրոնները
նաև երկու նոր գործեր են ներկայացրել Միեդին 10 հայ ռազմագերիների սպանության վերաբերյալ։ Ձեռք բերված ապացույցների համաձայն այդ 10 հայ զինվորականները ողջ և անվնաս գերի են վերցվել, ապա ենթարկվել անմարդկային խոշտանգումների և դաժան սպանության։ 10 ռազմագերուց 9 գերության մեջ սպանվել է նոյեմբերի 9-ի հրադադարից հետո։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը վաղը հոկտեմբերի 26-ին կայցելի Ադրբեջան, հայտնում են թուրքական լրատվամիջոցները։ Էրդողանը կմասնակցի Վարանդայի միջազգային օդանավակայանի բացման արարողությանը, ապա հանդես կգա ելույթով։ Վերջին անգամ Թուրքիայի նախագահը Ադրբեջան էր այցելել 2021 թվականի հունիսին։